շնորհակալ ենք, որ եկաք տաղավար եւ այսպես 3 շարունակվում էր Սրբազանների եւ 17-ի գործով դատական նիստը Դավիթ Գալստյանի Արցախի ազգային ժողովի պատգամավոր եւ Միրհամ Աղզուդյանի խափանման միջոցը կալանքը փոխվեց տնային կալանքով, բայց ընդհանուր այս խայտարամությունը, այս դատավարությունների հետ կապված ինչ կարող եք ասել։ Բարև ձեզ, Մարիամ ջան, շնորհակալ եմ հրավերի համար։ Երևակայ ոչ մի բան չեմ կարող ասեմ, որովհետև անմիտ ձերբակալումները, անմիտ շարունակությունները, ժողովրդին զբաղեցնելու միջոցը այն Մաղսուդյանին անձնապես ճանաչում եմ։ Հələ այն Գալստյանին հասկացանք, մի քիչ շատ չեմ մոտիկ, բայց այդ Մաղսուդյանին ճանաչում եմ, ոսկու նման տղա է, խելոք, չափած, ձևած իսկական զինվորական տղա է, շատ իսկական, ոչ հասկացել եմ խի են բռնում, ոչ հասկացել եմ խի են մեկել տվել տնային կալանքը, չի մար, դա բոլորիս զգուշացնում է, որ սուսուփուս են կներեք, հա իրանց ձևով ասեմ, վեր ընկեք տեղներդ, մեզ դա մեկը ինձ նայև էլի, դա էտ են ասում, բայց իհարկե այս ազգն ազգն է, որ մենք սուսուփուս չենք վեր ընկնելու մեր տեղը, մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի արժանապատիվ ապրենք, հələ այդ հողը տալը, մեր Արցախը տալը, հələ մեր Արարատը ջնջելը, հələ մնացածը ասենք կարող է ժամանակի հարցա, մենք դա կարողանանք կամ մեր երեխեքը մի ձևով կամ այս երկրները քնած չեն, կտենան ինչի արդյունքում գնաց, ինչ որ մի ձևի մի բան ետ կա, բայց այսօր մեր էս ապրելա ձևը, ապրելա ոչ, ապրելա կերպը, մեր իսկ անցած ճանապարհի հետ վաբշե չի համընկնում, ես օրինակ չեմ կարում, ինձ փողոցում ասում եմ ոնց ես, ասում եմ ոնց պետք է լինեմ, դա ես ասում եմ Հայաստանում, այսինքն գլուխս կախ, մեջքս ծուռ, ես պատկերացնում եմ դրսի մեր ընկերներին, ես մի առիթ թողել եմ ասել, մի ժամանակ շատ վիճակս շատ վատ էր, ես որտեղ էի, Կալինինգրադ, դե տղեկ կային բան, ման մի հատ մեքենա են տվել, երկաթ մերկաթ է այդտեղից տանում, հանձնում, դե մարդ ենք հիմա նշի, որ դոնդիկովի թորնենք, էտել ենք արել, հիմա ես ինչով ասեք կարամ երդվեմ, ինձ ինչքան թուրք եղել է, ինձանից մի կոպեկ փող չի վերցել, իր հայաթում թափված երկաթի մարդ, նույնիսկ ուզեցել է ինձ թեյ հյուրասիրի, ոչ մեկի տանը չեմ խմել, հետո ես իհարկե ես ասել եմ, ով եմ, ինչ եմ, բայց հարգանքի մարդուն հարգել եմ, հարգանքն էլ ընդունել եմ, բայց հիմա զանգում եմ տղեկին, խոսում եմ աշխարհի տարբեր տեղերում, չկա հարգանք հայի նկատմամբ, չկա մի թեթև ոչ մի բան հայի նկատմամբ, այսինքն մի անգամ եւս պարզ ու վառ ապացույցա, որ հաղթողը պիտի ծիծաղի, հաղթողը պիտի հարգվի, չգիտեմ, պարտվողներ այս ինչ վիճակում ենք, ես ենք, էլի, ուրիշ ձևերով չեմ ուզում ասեմ, ընեն շլի են բամբասկոտ կնանիք, ավելի ճիշտ կներեք, տղամարդիկ եմ ավելի շատ եմ բամբասում, են բամբասկոտների նման չդնեմ, ասեմ, էտ ալերիվն էլ ասում են, բայց պարտված ենք, ահա որ ձևի ու ես պետի սրանից դուրս գանք մեջքրներս ուղենք, ինչ մնաց դատ դիվանի հետ կապված, Մարիամ ջան, ցավոք սրտի դուք իմ անցյալը չգիտեք, 92 թվականին եմ ասում, թվականի հետ չգիտեմ կոնկրետ ամիս բան չեմ հիշում, դու երիտասարդ ես, մեր ավակ լսողները կիմանան, Վիծյային ու Չաուշին սպանողներին դրել էին հաբի վրա, որ հաբն է սպանել, կոնկրետ մարդիկ կային բռնված, որոնցից նաև մեր իմ համաերկրացիներ, ես մի քիչ իմ դիրքը ուրիշ էր, շատ ուրիշ էր, մի քիչ չէր ուրիշ, կերազեն ես հիմի ով կա, չգիտեմ ես առաջին պլան, իմ այդ ժամանակվա 10-20% ունենային, ես փորփրեցի տեսա, որ այդ իմ էնում բռնել են իմ երկրացին ընդհանրապես կապ չունի դրա հետ, ղեկավարը ինքն էր, անուններ չեմ ասեմ, որ ինչ-որ ռեկլամի բանի բան լի, ես պատմությունը հին տղեկը բոլորը գիտեն, Վիծյային ու Չաուշն էլ հարգանք ու խոնարհում, դա մի կողմ դնենք, հա,
այդ ուզում եմ ասեմ դրա համար ես լիք ավտոբուսներով եմ մարդ բերել, միտինգներ արել Երևանում դեզդեն ու նաև տեսել եմ գործը գլուխ չի գալի, քաղաքի դատախազ ունեինք, որը որ Աբովյանի ռեգիոնալ դատախազներ Վասիլյան ունեինք եւ Գյուլումյան Սերգեյ Գանձակից Աբովյանի նորից ռեգիոնալ դատավորներ կոպիտա գալի, բայց պիտի ասեմ կներեն գողացել եմ տարել Շամշադին, Չինարի, այսինքն կազմակերպել եմ էլի, ես չէի կարող ասենց բռնեմ ու անեմ։ Տարել եմ Շամշադին, թուղթ են ստորագրել, հետո այդ մարդկանց ազատել եմ, որից հետո մեր Չաուշին ու Վիծյային տվին ազգային հերոս, միգուցե արժանի էին ավելի ազգային հերոս լինելու, ես դա չեմ կարող ասեմ, բայց կառավարությունը այդ ժամանակ, որը որ այտենց Լևոնի վախտվային բաներներ, մի խոսքով ես հաբի անունը մաքրեցի, էտել վերացրինք, այդ մարդկանց էլ ազատեցին, հիմա թե ով էր խփել, ով չէր խմել, դա խփել Աստված իրանց հետ, ես այտենց գործնեությունների մեջով եմ անցել, այսօրվա այս գործնեության ցավոք սրտի չեմ կարող խառնվեմ, առողջության խնդիր է, տարիքի խնդիր է, դեզդեն, բայց սա ուրիշ ձևի չի լի, սա բնական գործընթաց է, որտեղ ուղղակի ասում են վերընկեք տեղներդ։ Էսա, ուրիշ բան չեմ տենում, այ դրա դեմ պայքարենք, ոչ թե դատավարությունը այսօր տղեկին են բռնել բաց թողել, Արմենին եք ասում, մեկին, լիսի ով ան դե ինչ ասում, ով է ինչ արել։ Ոչ մեկը ոչ մի բան, վաղնես ինձ են բռնելու, մեկի են բռնելու, չնայած ինձ էլ են մի անգամ տենց նորմալ է ոչինչ, բայց դա ինչ որ բան չի, դա կլինի, բայց մենք պետք է տեղներս վեր չընկնենք, էլի սենց ասեմ։ Խաղաղության մասին են անընդհատ խոսում, ու սրան զուգահեռ Ալիևը շարունակում է պնդել Զանգեզուրի միջանցքի մասին, խաղաղություն, ախր այդ խաղաղությունը դաժան բառ է, այդ խաղաղությունը ես չգիտեմ մեր ժողովուրդը ոնց է ուտում, չկա խաղաղություն հասկացողություն, կա հարգանք, ինչ խաղաղություն, եթե մենք նրանց երեխեքին, նրանց հերերին, մեծերին ենք սպանել իրանք մեր ես 90-ական պատերազմի ժամանակ եմ ասում, դրանից շուտ չեմ ասում, այնտեղ խաղաղություն չի լինելու, քանի որ ադրբեջանական պետությունը ստեղծված է 1900 մոտավոր օրերը չգիտեմ 20 թվականի պատմություն ունի մոտավոր մի 2 տարի դեզդենը չգիտեմ այդ պատմությունն այսօր Պուշկինին է սեփականացնում Կրեմլի բաներն է սեփականացնում չգիտեմ Հայաստանն է Երևանն է սեփականացնում Սևանն է սեփականացնում այդ պետության ղեկավարը եթե այնտեղ մեծ փողեր ածախսեմ այս տեսակ ինտերվյուներ տալի ոնց կարելի է այդ պետությունը մեր հետ խաղաղություն գրի կգրի խաղաղություն թուղթա կստորագրի Արցախի հետ կապված է խաղաղությունը Արցախն էլ ձերը չի դավայ փոկվեցեք այն բարձրադիր դիրքերն որ մի ման ստած են ձերը չի դավայ փոկվեցեք այդ բանկանել 5 տարի հետո Ալիևը կգնա կնիկը կգա կասի Ալիևը սխալ արել, մեկ էլ սենց են գանում ու մեկ էլ տենց հուպ կտան, մեկ էլ Զանգեզուրը, մեկ էլ են, այս կամա ձգում են են արյան միջև վերջի կաթիլը խմեն նոր իմանան որը որից հետո է, ախր շատ ժողովուրդ իրոք շատ վատ վիճակում է, ենքան վատ վիճակում է, որ ենքան որ վահացի փողը լի վայ Նիկոլի կյանքին մերնեմ, այտենց մի մասա ունենք, մեկ էլ դրա հակառակ պատկերը, որ Նիկոլի կյանքին մերնեմ, այսինք արդեն լիքն են, էսա, կյանքը էսա, են 80% ժողովուրդ են, 70% ժողովուրդը, որ ասենք այս ազգ որպես պահում են, ախր նրանք շատ վատ վիճակում են, ախր անեն չի որ, ես չգիտեմ ոնց ասեմ, ամեն դեպքում այդ խաղաղությունը լրիվ միֆ է, լրիվ սուտ է, Զանգեզուրը կարող է պոկեն մի քիչ մի անգամ էլ ասեմ, չգիտեմ եթերից ասել եմ, թե միշտ եմ ընենց ասում, ուրեմն լավ իմացեք, բոլորն էլ թող լավ իմանան, ճիշտ է մեզ այս պահին
այս պահին չէ, այդ բանի պատերազմի ժամանակ ըստ բոլորի ռուսը թողեց գնաց, բայց ռուսին ասեցին գնա, այսինքն այնտեղ կար Հայաստան, Ադրբեջան, Ռուսաստան։ Այդ իրեքի մեջ եթե Ադրբեջանն ու Հայաստանը միակողմ են, որ Արցախը պետք է գնա, եւ Ռուսաստանին ինչ։ Չնայած Ռուսաստանը այսօր էլ ասում է, որ Արցախը դա ռուսական հողի մեջ է։ Ես այսքանի ժամանակ գյուղում եմ լինելու, պասպորտներ կբերեմ, որ Սոս Շիլինգարյան, որ իմ պապը սա հորս հալալ պապն է, եղել է Ղազախի գավառի փող գավառապետ անուն ազգանունը գրած, այսինքն դա ռուսական տարերով, ռուսական բառերով, որպես Ռուսիայի մեջ մտնող տարածք է եղել դա։ Ինքը ժամանակվա բան Մարտկերանցից է, էլի, այդ մարդը, որ ասում եմ, 240 ձևավորով հանդիպել է Սեպուհին, հետը կռիվներ արել Ղազախ Իջևան այդ սահմանը, այդ տիպի մարդ է, ես այդպես պասպորտ կա, որ գրված է, գտնեմ, բերեմ, ցույց տամ, այդ ամեն ինչը ռուսական է եղել, Ադրբեջանն էլ իսկուսственնի մտամ հայերեն շատ մի գիտեմ, այդ է ռուսերեն, արհեստական սարքած պետություն է, արհեստական սարքած պետություն է, որը որ այդ վախտերս კი չի եղել, հիմա կան իրանց սահմաններ, իրանց ամեն ինչը ուզում են ավելացնեն, ինչ ասես այդ մարդկերանց, այդտեղ առանձնապես ոչ մի բան չկա, ու դրա համար էլ ծնվում է խաղաղություն բառը, որը ցավոք սրտի բառել մնում է, առայժմ, բայց կիմաստավոր են ու իրանք ու մեր համար դա շատ վատ կլինի։ Երբ նորից գալով մեր ամոթ հայտարարությունը, որ Միքայել Սրբազանը դատվեց 2 տարով, աշխարհում տեսեք, ասում են 4 միլիարդ դատեր կա, որ այսօր բանդված է, որից 2-ը հայ են։ Ռուբեն Վարդանյանը Բաքվի բանտում, Սամվել Կարապետյանը Հայաստանի բանտում, խնդրեմ այս մասով այս հետապնդումները եւ ինչն է, որն է ելքը։ Ես մի քիչ առաջ ելքը ասեցի, բայց ցավոք սրտի հիմա այդ ելքերը չեն աշխատում։ Ցավոք սրտի այդ ելքերը իմ ասած, իմ մտածած ելքերը հիմա չեն աշխատի, որ ինչ որ մեկը փորձի կամ ես փորձեմ, բայց պիտի պայքարենք ու ամոթանք տանք, որ այսինքն ամոթանք տանք հիմա չգիտեմ Բաքվին թե մերոնց, որ ասենք Ռուբեն Վարդանյանն ու Սամվել Կարապետյանին դատում են։ Ես չեմ հասկանում ինչի համար են դատում։ Մեր ձևով ինչ է, այսինքն Սամվել Կարապետյանը չես հասկանում, ինչ ձևի մարդ էր, որ նրա մեր ձևովն ինչ լի։ Խուժաներ, խուլիգաներ, գողեր, հանցագործեր, չգիտեմ տերորիստեր, չգիտեմ կռվականներ, չգիտեմ ով էր մեր ձևովը։ Մեր ձևովը, այսինքն օրինակ ես պատկերացնում հարգանքով, շախով, շուխով, սիրուն պետքա վարդերի հեղափոխության պես մի հեղափոխություն։ Էդ էլ չեք համաձայնարա, էդ էլ չեք ուզում, որ վարդերը ձեռներին կան հեղափոխություն անեն։ Մարդու մեր ձևովը, ասենք իրան ճանաչողների կողմից, մեր ձևով ընդհանրապես այտենց է երևում, այդ Սամվել Կարապետյանի մասով, Ռուբեն Վարդանյանի մասով, հասկացանք են Արկադի Ղուկասյանին, են մնացած Բակոին, են Արոյին, են մեկին մեկելին, հասկացանք Արցախի հետ կապված, հնուց կարող է մի բան դնեն վրեքները, այդ մարդը գնացել է, ինչ որ ընդ գործյանունն էլ չգիտեմ, վարչապետն է եղել, ով է եղել, չգիտեմ էլ, հիմա բռնել են, այս խիչ ես Հայաստանի կառավարությունը մի բերանը չբացած, այդ մարդուն չեք պահում այդտեղ, փողերն եք տանում, թե ինչ եք անում, թե քարտերն եք խլում, թե ինչի մարեք այդտեղ պահում, ինչի լակարանք իմանանք, այդ մարդն ինչ ասել, ինչ արել, ինչ արել, որ այդտեղ պահում եք, ախր Հայաստանը պետք է նոտատա, որ է մարդու վրա մարդիկ ուշադրություն դարձնեն, թե չէ սենց ոնց կլի, ինչ բնած Բագրատ Սրբազանի, Միքայել Սրբազանի այդ բանտարկության վաբշե աբսուրդ էր ընդհանրապես, աբսուրդ էր արել, այդ մարդուն ինչի համար, ինչ ասել, 10 տարի առաջ չգիտեմ ասեցին ինչ ասել, դες վերնագրեր կա, չեմ էլ կարդամ, չեմ էլ ուզում կարդամ, այսինքն միտեղ մարդ մի բան ասել, այդ 10 տարվա առաջվա ասացի համար կարելի է բռնել արա մարդ դատել, կամ դուք ինչ չեք ասել, ինչ հիշում եք Փաշինյան, ինչ հիշում ենք ձեզ,
խոստումներ, ինչ տենում ենք ձեզ, խոստումներին հակառակ, ես ձեր օրինակով ասեցի էլի են, որ կրկնում եք, ինձ կներեք ուղղակի 0 սենտ չեմ կարում այդ վարժությունները անեմ, հա, հիմա ինչ անենք, հիմա բռնենք ում կարանք բռնենք, դատենք, ինչի համար, կարակ ասեք, այդ Բագրատ Սրբազանին ինչ եք անում էլի, վերջը ասենք 19 հոգուց 3 հոգի տենց տնային կալանք կամ եսի միջ կամ բեն մնացածին, բեն 15-ին, 16-ին, էդ ուր եք պահում այդ ժողովրդին, պետության նավել հաց ունի, տակը տեղ ու տեղ, մարդիկ էլ տեղ իրանց ընտանիքնին էլ ընդեղ չգիտեմ ինչ անեն, շատ դաժան է, օրինակ իմ համար, այսինքը այդ նստածներից, որը չի են ինչեր արտգործնախարար ազգը չգիտեմ էլ ներող կլեք, փոխարտգործնախարար բան եք տալի, հայրենիքին մատուցած ծառայությունների համար մեդալ եք տալի, տվիք, չգիտեմ խի եք տալի, բայց տվիք, են նասկու ռեկլամանոյին, են մռութը ծռողին, չգիտեմ, տվիք այդ մեդալը տվիք, հետո այդ մարդուն հարց են տալի, բայց մեն բալիկ ջան, որ ընչիտ համար տվին այդ մեդալը, ու ինչ է պատասխանը, դե պետության համար ես բաներ ունեմ արած, հետո կվերծանվի, ու կտենակ ինձ ինչի համար են մրցանակ տվել, այ քեզի բան, փաստորեն հայրենիքին մատուցած ծառայությունների մեդալը, տղաջան, դու բերել ես բանի հետ համեմատում ես, մրցանակի հետ ես համեմատում, ես ինչ եղանք ժողովուրդ ջան, ես ուր են գնում, մարդիկ վերև են գնում, մենք ես ներքև սկում ենք հողի մեջը, ախր արժեքներ կա, չի կարելի վերացնել, խեշ տղեկը տարան մեդալներ են այսօր հանձնում, հողին են հանձնում, համարյա տենց կարելի ասել, մեդալներ են հանձնում, որ եթեսիչ մարդիկ այդ մեդալները ստանում են, ուրեմ այդ մեդալներն անարժան մեդալ են, առեք աղբեր ջան, այս մեդալներն առեք, մեզ պետքը չի, դուք հասկանում եք ինչ եք անում, ախր այդ մեդալը կարող մարդիկ լիքը կան, որ իրոք արժանի են, հերոսացման են արժանի, հերոսական գործնեություն են արել, հիմա այդ մարդն ինչ արել, չեմ ուզում վատուկոպիտ ձևով ասեմ, այդ մարդն ինչ արել, որ արտակ ինչա կոչվում, արտգործ նախարարությունը, այդ ինչ մի տենց բաներ արել մեր այս պետության համար, ընդհանրապես արտգործ նախարարությունը, այդ ինչ արել, որ մրցանակ եք տալիս տիրան մրցանակ, էլի, մենք դրան ենք արժանի, մենք դրան ենք արժանի, այդ ձեր ցավը տանեմ, արա, մի քիչ, այսօր են աղբանոցն այրվում, այտենց գործել կարընդե ոչ կարացինք, ոչ գնանք, հա ասենք լավա, միտեղ քաղաքապետ մարդա վերակենում, գնում անդեղ, բայց տենա ինչ անի, ինչ չանի, ասենք ուզում ամի բան վիզ դենի, բայց մը չէ վետ կարելի էր, չէ դրա դեմն արնել, ախր դա կառավարական, չգիտեմ ինչեր կա, ծրագրերն արեք, որ այդ բաները չլի, չգիտեմ ժողովուրդ ջան, շատ անտրամադիր ու անշուք ենք, սենց ասեմ,